Գորշի մեր սոպլիոմչի դաղուպ ուլիկ միրեպիս խսոնաս պատիվի միագես։ Գորիս մունիցիպալիտետիս մեր մա Վլադիմիր Խինչեգաշուլ մախելի սուպլեպիս արմոմատ գելեպտան իրտատ մեր բձոլթա մեմորիալի գվիրգույնիտ չիամգոմ։ Սապծոլո դիդեպիս մուզեումթան շեիքրիպնեն սամամուլոմիս մոնածիլեպիս ախլոբլեպից։ Մատ կիտե վերտխել գայիղսենես սամուծտաց Մինդա պետերանեպս նեղուլոցոտ լևանդելի տղե, լևանդելի տղե ծխրամայիսի արես պասիզը գամաչվեպիս տղե, մինդա կետի մողխարու չյենի պետերանեպիս ինաշե, ումեմաց թավիգած իրես տաշեց իրես միորեմ սուպրումց Սխրամայիս պաշիզմ է գամարջուպիս դղես մողետիտ մեմորիալթա, չվենք միրես պատիվի միվագետ, մատլովա մատ, ոյլ ապրիստույս, չվենիսինի սուլ գողսուս։